Գերմանիայի Դաշնային Հանրապետության մեծարգո նախագահ Ֆրանկ-Վալտեր Շտայնմայեր, լրատվամիջոցների հարգելի ներկայացուցիչներ, տիկնայք եւ պարոնայք։ Ինձ համար մեծ պատիվ է այսօր հյուրընկալել Դաշնային նախագահ Ֆրանկ-Վալտեր Շտայնմայերին, Գերմանիայի Դաշնային նախագահի Հայաստան առաջին պաշտոնական այցի կապակցությամբ։ Ձեր այս այցը Հայաստան եւս մեկ ապացույց է ինչպես երկու ժողովուրդների բարեկամության, այնպես էլ Հայաստան-Գերմանիա համագործակցության կարևորության հավաստման համատեքստում։ Ուրախ եմ, որ այսօր հնարավորություն ունեցանք արդյունավետ քննարկելու տարբեր բնագավառներում հայ-գերմանական ներկա համագործակցությանն առնչվող հարցեր, ինչպես նաև նախանշել փոխադարձ համագործակցության հեռանկարային այլ ուղղություններ։ Հանդիպմանն անդրադարձ կատարեցինք երկուստեք հետաքրքրություն ներկայացնող մի շարք առանցքային հարցերի։ Քննարկեցինք երկու երկրների միջև առևտրատնտեսական հարաբերությունների ընդլայնման հնարավորությունները։ Գոհունակությամբ արձանագրել ենք, որ Գերմանիան Հայաստանի հիմնական առևտրային գործընկերներից է, առաջինը Եվրոպական Միության երկրների շարքում։ Բարձր ենք գնահատում Գերմանիայի շարունակական աջակցությունը Հայաստանին՝ խթանելու կայուն տնտեսական և սոցիալական զարգացումը բազմաթիվ առաջնահերթ ոլորտներում, ներառյալ կրթությունը, վերականգնվող էներգիան, ենթակառուցվածքները։ Երախտագիտություն եմ հայտնել նաև Հայաստանի ժողովրդավարական բարեփոխումներին Գերմանիայի երկարամյա աջակցության համար։ Քննարկեցինք նաև Հայաստանի խորացող գործընկերությունը Եվրոպական Միության հետ, այս համատեքստում ընդգծելով Գերմանիայի դերի կարևորությունը։ Անդրադարձ ենք կատարել տարածաշրջանային զարգացումներին վերաբերող մի շարք հարցերի, շեշտելով առկա հակամարտությունների խաղաղ կարգավորման անհրաժեշտությունը, հիմնված միջազգային իրավունքի նորմերի և բոլոր երկրների կողմից միմյանց ինքնիշխանության, տարածքային ամբողջականության և իրավահավասարության սկզբունքների հարգման վրա։ Կարևորել ենք Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորմանն ուղղված ջանքերին Գերմանիայի կառավարության կողմից ցուցաբերած հետևողական աջակցությունը։ Գործընկերոջս եմ ներկայացրել Հայաստանի Հանրապետության կողմից իրականացվող աշխատանքները Հարավային Կովկասում կայունության և խաղաղության հաստատման ուղղությամբ։ Եվս մեկ անգամ առանձնացրել եմ տարածաշրջանային ենթակառուցվածքների ապաշրջափակման կարևորությունը և այս համատեքստում Խաղաղության խաչմերուկ նախագիծը։ Ամփոփելով խոսքս, կցանկանայի եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել խորը և բովանդակալից քննարկման, ինչպես նաև Հայաստանի հետ Գերմանիայի բարեկամության ամրապնդման ձեր աջակցության համար։ Շնորհակալություն։ Verehrter Herr Präsident, lieber Herr Kollege, ich darf Մեծարգո պարոն նախագահ, հարգելի գործընկեր, թույլ տվեք գերմանական պատվիրակության անունից սրտանց շնորհակալություն հայտնել ընդունելության համար, բայց ոչ միայն ընդունելության, այլ նաև մի հավակնոտ ծրագրի համար, որը կազմել ենք մեր պատվիրակության այցի համար երկու օրերի ընթացքում, որը այնքան խիտ է, որ մեր շունչը հազիվ ենք պահելու։ Ինքս շատ ուրախ եմ վերադառնալ մի երկիր, որ այցելել եմ որպես արտգործնախարար, եւ բայց այժմ առաջին Գերմանիայի նախագահի այցն է Հայաստան, եւ կարծում եմ, որ ժամանակն էր այս այցի համար։ Ինձ տպավորում է մեր երկկողմ հարաբերությունների զարգացումը վերջին տարիների ընթացքում։ Մենք տեսնում ենք փոխադարձ այցեր, բարձրակարգ, բարձրաստիճան բանակցություններ քաղաքական ոլորտի ներկայացուցիչների, բայց նաև հասարակության ներկայացուցիչների միջև։ Մենք խոսում ենք քաղաքների գործընկերության մասին և հենց նոր տեսանք, թե ինչպես Լայպցիգ քաղաքը և Երևանը մշակութային տարի հիմնեցին, մեկնարկեցին, որը հուսով ենք, որ մի աղբյուր, ևս մեկ աղբյուր կլինի երկու քաղաքների համար առաջիկա տարիներին։ Տպավորիչ է նաև գիտության ոլորտում մեր համագործակցությունը, գրեթե 50 գերմանահայկական բուհական համագործակցություններ, և կարծում եմ մենք, ինչպես նշեցինք մեր հանդիպման ընթացքում, այս սերտ համագործակցությունից շահում են հատկապես մարդիկ, մեր երկրների մարդիկ, և պետք է գոհունակ լինենք որպեսզի որ զարգացնում ենք այս խիտ ցանցը մեր երկու երկրների միջև։ Բայց մենք ոչ միայն ներկային ենք նայում, այլ նաև այն ներուժին, որն առկա է մեր ապագայի համար, եւ ես կարծում եմ, որ մեր հարաբերություններում, երկու երկրների հարաբերություններում շատ դրական զարգացումներ ունենք առջևում, որը սկսվում է մշակութային համագործակցությամբ։ Դեռևս այս տարի հավանաբար կհիմնադրենք լիարժեք Գյոթե ինստիտուտ մի նոր ուրեմն շենքում, շինությունում, Երևանում կկարողանանք բացել այդ հաստատությունը։ Գերմանիան եւ Հայաստանը կսկսեն այս տարի նաև զարգացման ոլորտում համագործակցության նոր ծրագրեր կորոշեն։ Հայաստանի համար Եվրամիությունը կարևորագույն առևտրային գործընկերներից է Եվրամիության մեջ Գերմանիան, եւ մենք ցանկանում ենք շարունակել այս համագործակցությունը, եւ Հայաստանի համար դա շատ կարևոր կլինի տնտեսապես։ Եւ մեր երկու երկրները կմասնակցեն նաև COP17 կենսաբազմազանության գագաթաժողովին, որտեղ լինելու Հայաստանում, կհամագործակցենք նաև այստեղ։ Գերմանիան շատ ուրախ ենք Հայաստանի հետաքրքրվածությամբ Եվրամիության, Եվրոպայի նկատմամբ եւ գիտենք, որ շատ մեծ համարձակություն է պահանջարկում երկար հազարամյա, ուրեմն երկար տարիներ այս կախվածությունները հաղթահարելու, վերակողմնորոշվելու, անվտանգության, տնտեսական կախվածությունների ոլորտում այս կախվածությունները հաղթահարելու եւ բայց նաև անցած տարիների մարտահրավերները հաղթահարելու համար շատ դժվար է։ Եվ մենք հուսով ենք, որ Հայաստանը կհաջողի այս ճանապարհով եւ ուրախ ենք, որ Եվրամիության մեջ շատ հնարավորություններ կան նման աջակցության համար գերմանական կողմից, որպեսզի Հայաստանը մերձենա։ Եվ այդ հնարավորությունների մասին համաձայնագրով պարոն նախագահ մենք խոսեցինք եւ մենք նախկինում արել ենք դա, այժմ էլ, բայց նաև դա արել ենք Եվրամիության դիտորդական առաքելության ուրեմն ստեղծման ուղղությամբ, որպեսզի Հայաստանի սահմաններն ավելի ապահով դառնան, եւ դա շատ տպավորիչ եւ քաջալերող է Հայաստանում լսել, թե ինչպիսի դեր ունի այդ քաղաքացիական դիտորդական առավելությունը Եվրամիությունից, հատկապես սահմանային համայնքներում բնակվող բնակիչների համար։ Առաքելության ներկայությունը լրացուցիչ ապահովության զգացում է ստեղծում եւ վաղը առիթ կունենամ մեր երկուսի անունից շնորհակալություն կհայտնեմ առաքելության անդամներից։ Իհարկե, խաղաղության գործընթացը մեր հանդիպման ընթացքում նաև կարևոր դեր է կատարել Հայաստանի և իր հարևան Ադրբեջանի միջև վարվող խաղաղության բանակցությունները, որոնք մարդկանց համար այստեղ շատ կարևոր նշանակություն ունեն։ Գերմանիայում և Եվրոպայում շատ մեծ հետաքրքրություն ունենք, որպեսզի կայունություն տիրի այս տարածաշրջանում, Հարավային Կովկասում։ Միգուցե կարող ենք, պարոն նախագահ, ասել, որ վերջին շաբաթների և ամիսների ընթացքում այստեղ առաջընթաց է գրանցվել, որը տպավորիչ է։ Ես երկու կողմերին շնորհավորում եմ համաձայնության համար։ Մարտին արդեն համաձայնեցված կա փաստաթուղթ, որոնք քաղաքական ղեկավարների, ուրեմն, աշխատանքի արդյունքն է, որը կարող է ճանապարհ բացել այս տարածաշրջանում երկարաժամկետ խաղաղության համար, բայց դեռևս չենք հասել վերջնակետին, և դրա համար էլ ասում եմ, որ ցանկալի է, որ երկու կողմերը օգտագործեն այս պատեհ ժամը, որպեսզի երկարաժամկետ և կայուն խաղաղություն հաստատվի Հարավային Կովկասում։ Դա նշանակում է նաև, որ մենք պետք է սպասենք, որ այս պայմանագիրը ժամանակին և շուտափույթ ստորագրվի, վավերացվի և իրագործվի։ Ես կարծում եմ, պարոն նախագահ, դուք Հայաստանում և Ադրբեջանում, այս տարածաշրջանում երկարաժամկետ ռազմական դիմակայությունից հետո երկար ճանապարհ եք անցել, դժվարին, և սա քաղաքականության, քաղաքական գործիչների, բայց նաև մարդկանց պետք է ցանկանալ, որ այս բանակցությունների ճանապարհը իր հանգրվանին հասնի և խաղաղություն ստեղծվի և կայունություն հաստատվի ի վերջո։ Մենք այստեղ շարունակելու ենք այդ մասին խոսել, նաև վաղը չէ մյուս օրը Բաքվում մեր մյուս գործընկերների հետ հանդիպման ժամանակ խոսելու ենք այս մասին։ Եվս մեկ անգամ, պարոն նախագահ, շնորհակալություն ձեր ընդունելության համար և խորին, խորաթափանց, խորը, ուրեմն, բանակցությունների հանդիպման համար։ Բարև ձեզ, vielen Dank, dass ich fragen darf. Բարև ձեզ, շնորհակալություն հարցի հնարավորության համար։ Ֆլորիան Դանկն Շպիգելից։ Առաջին հարցս Հայաստանի Հանրապետության նախագահին։ Մենք խոսեցինք խաղաղության համաձայնագրից, կհետաքրքրեր, քանի որ Հայաստանում որոշակի վերապահություններ և թերահավատություն կա, ինչքանով է լուրջ տրամադրված ադրբեջանական կողմը այս համաձայնագրի հետ կապված, ինչքանով եք դուք լավատես, որ այս և հուսով եք, որ ժամանակին շուտափույթ կստորագրվի այն և այն կիրագործվի։ Պարոն Շտայնմայերից կուզենամ իմանալ, ինչ եք դուք սպասում Հայաստանից, միգուցե, որ որպեսզի դա տեղի ունենա, որ ինչ որ ձևակերպեցիք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մենք հետևողական ենք մեր աշխատանքում խաղաղության համաձայնագրի ստորագրման հետ կապված։ Մենք ունենք խնդիր խաղաղություն հաստատել տարածաշրջանում և կոնկրետ Ադրբեջանի հետ, և այդ նպատակի հասնելու համար կոնկրետ աշխատանքներ ենք մենք անում։ Այն դժվարությունները, որոնք կան և կլինեն, մենք գտնում ենք, որ դրանք հաղթահարելի են, և ցանկացած հարց կարելի է բանակցային սեղանի շուրջ լուծել։ Պատերազմի ժամանակ ավարտվել է, հակամարտության ժամանակ ավարտվել է, Հարավային Կովկասը, մեր տարածաշրջանը այլևս այդ ռեսուրսները չունեն նոր պատերազմելու։ Պատկերացրեք, 1980, կարելի ասել 8 թվականից, իսկ ավելի լայնամասշտաբ 1991 թվականից մենք պատերազմական վիճակում ենք։ Ես չեմ ասում մեր տարածաշրջանի մյուս հակամարտությունները։ Եվ այս առումով է, որ մենք հետևողական ենք, և լավատեսությունը, գիտեք, հիմնվում է իրատեսության վրա։ Մենք իրատես ենք և պարտավոր, և անում ենք քայլեր, որոնք ոչ թե հեռացնում են մեր մոտեցումները, այլ ընդհակառակը մոտեցնում են իրար։ Եվ մենք շարունակելու ենք այս նույն ոճով և նաև վստահ ենք, որ կգա այդ օրը, որովհետև շատերը չէին էլ սպասում, որ այդ համաձայնագրի շրջանակներում առարկություններ, որոնք կային, կհանվեին, բայց մարտին պարզվեց, որ դա հնարավոր է, և մենք ունենք հիմա սեղանին դրված պատրաստի փաստաթուղթ։ Շնորհակալություն։ Ja, vielen Dank, was die an mich gerichtete Frage angeht. Շնորհակալություն, ինչ վերաբերում է ինձ ուղղված հարցին, որպեսզի ավելի մեծ համատեքստում հասկանանք այս հարցը, մենք տետա-տետ հանդիպման ժամանակ մեր կարծիքները փոխանակեցինք, որ վերջին տարիների ընթացքում ամեն տարեց տարի հակամարտությունները շատացել են ամբողջ աշխարհում, ավելի դժվար է դառնում ճգնաժամային կառավարումը արդյունավետ կերպով, և դրանով իսկ, բայց ավելի է կարևորվում, որ հակամարտության մեջ, որը ռազմական լուծում է ստացել, որ կա, որի դեպքում կա խաղաղության համաձայնագիր, կատարել վերջին քայլերը, որոնք ուղղված են խաղաղության հաստատմանը և իրագործմանը։ Հետո դուք ինձ հարցնում եք հայկական դիրքորոշման հետ կապված, ես կարծում եմ, մենք բոլորս վկա ենք, որ Հայաստանը վերջին շաբաթների ընթացքում շատ կառուցողական է դրսևորել, և երբ որ մեր այս այցը նախապատրաստում ենք, դեռևս կային բաց հարցեր և այժմ դրանք չկան։ Այդ խաղաղության համաձայնագրի համար այժմ այլևս ոչինչ չի խանգարում, որպեսզի այն ստորագրվի, վավերացվի և իրագործվի։ Առումով Հայաստանը որոշումներ է կայացրել, որոնք հանգեցրել են խաղաղության համաձայնագրի հնարավոր դառնալուն, և այժմ Ադրբեջանի կողմում պետք պետք է ուրեմն բոլոր հնարավոր հեռավարությունը վերացնել եւ մարդիկ այս տարածաշրջանում սպասում են, որ երկարամյա հակամարտությունից հետո հակամարտությունը դադարի եւ տնտեսական զարգացումն էլ կախված կլինի քաղաքական կայունությունից եւ այդ առումով կան շատ լավ հիմքեր, որպեսզի կարող ենք ասել, որ Հայաստանը համար հեշտ չի եղել ավարտել եւ հանգուցալուծման հանգեցրել։ Կարող են շատ երկրներ օրինակ վերցնել այսպիսի ուրեմն գործընթացից, որպեսզի կարող է իր հանգրվանին հասնել։ Deutsche Welle, Roman Goncharenko. Ich habe eine Frage, die betrifft die Zusammenarbeit zwischen Armenien Ռոման Գոնչարենկո, Deutsche Welle, վերաբերում է Եվրամիության հետ Հայաստանի հարաբերություններին, հարցս Հայաստանի Հանրապետության նախագահին, ինչպես եք տեսնում հեռանկարները, ինչպիսին է շարունակություն լինելու, Հայաստանը խորհրդարանը ընդունել է ԵՄ գործընթացի մեկնարկի մասին խորհրդագիծ եւ ինչպես է լինելու շարունակությունը։ Արդյոք Հայաստանը այնպիսի ճանապարհով է գնալու, ինչպես Ուկրաինան, Մոլդավիան, որոնք ասոցիացման համաձայնագիր են ստորագրել որպես միջանկյալ փուլ, եւ հարցս Դաշնային նախագահին, ինչպես եք դուք տեսնում այս Եվրամիության ինտեգրման ուրեմն հնարավորությունները, որտեղ են խոչընդոտները, ինչ կարող է Գերմանիան անել, ուրեմն վիզաների ազատականացման հարցում Հայաստանին ինչպես կարող է օգնել։ Was den Annäherungsprozess Ինչ վերաբերում է Հայաստանի մերձեցմանը Եվրամիությանը, արդեն մեկնարկային իմ խոսքում ասացի, որ հարգանքով եմ վերաբերվում համարձակ քայլին, որ Հայաստանում որոշում է կայացվել այդ ուղղությամբ եւ հետաքրքրությունը ցույց է դրվել եւ ստեղ կա բարեփոխումներին ուղղված շատ մեծ աշխատանք կատարելու։ Մենք խոսել ենք նաև ռեֆորմների անհրաժեշտության մասին եւ ես այնպիսի տպավորություն ունեմ, որ մարդիկ շատ իրատեսական պատկերացում ունեն այն երկարության մասին այս ճանապարհի, Հայաստանում կա այդ պատկերացումը եւ չպետք է թերահավատություն հայտնենք, թե ինչ է հնարավոր այս հարցում։ Դուք խոսեցիք Գերմանիայի աջակցության մասին, պարոն նախագահ, Հայաստանը շատ շնորհակալ է նաև Գերմանիայի աջակցությանը արդարադատական, ուրեմն արդարադատության համակարգի բարեփոխումների հարցում Եվրամիության հետ հարաբերությունները ոչ միայն ասոցիացման համաձայնագիր է նախատեսում, այլ գործընկերության օրակարգ, այսպես կոչված։ Ես տեղեկացված եմ, որ բարձր ներկայացուցիչը արտաքին եւ անվտանգության քաղաքականության համար առաջիկայում Հայաստան այցելելու եւ բանակցություններ է վարելու, հանդիպումներ ունենալու, այդ առումով տեսնենք, թե ինչպիսին կլինեն այդ հանդիպումները եւ ինչպես կարող է այդ գործընկերության օրակարգը ձևակերպվել եւ ընդունվել եւ այդ առումով մերձեցման այս գործընթացին պետք չէ թերահավատությամբ վերաբերվել։ Այդ գործընթացները օգտակար կլինեն Հայաստանի ենթակառուցվածքների եւ տնտեսության համար։ Դուք ճիշտ, այսինքն հիշեցիք մեկ անգամ եւս, որ անցյալ շաբաթ Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովը ընդունեց օրենքը Եվրամիության մեկնարկի մասին։ Թեկուզ եւ Եվրոպական միության եւ Եվրոպական միության կառույցների եւ Եվրոպական միություն ներկայացնող երկրների հետ աշխատանքը նոր չի մեզ համար։ Մենք վաղուց ենք աշխատում եւ մինչեւ վերջերս ՍԵՊԱ-ի շրջանակներում մենք ունենք որոշակի պարտավորություններ, որոնք կատարում ենք եւ որի մասին պարբերաբար հանդիպումներում հաշվետվություններ է տրվում կամ տեղեկանում են մեր գործընկերները, թե Հայաստանը ինչքանով է իր ստանձնած պարտավորությունները կատարել։ Եվ հիմա բանակցային գործընթացում է Եվրոպական միության հետ նոր համաձայնագրի ստորագրումը, որը նաև կկանխորոշի մեր հետագա անելիքները երկկողմանի, այն ինչ որ մենք պետք է անենք։ Մենք հասկանում ենք, որ դեպի Եվրամիության լիարժեք անդամակցությունը դա երկարաժամկետ ճանապարհ է եւ այդտեղ խնդիրը մեր օրակարգում այնպես չէ, որ հենց հիմա կամ վաղը, ես նկատում եմ հենց կոնկրետ վաղը մենք պետք է անդամակցենք Եվրոպական միությանը, որտեղ Մենք տեսել ենք եւ այն երկրների փորձը, որոնք այդ ճանապարհը անցել են եւ քանի տարիներ են տևում, եւ կան երկրներ, որոնք դեռևս սպասում են Եվրոպական միության անդամակցելու համար։ Այստեղ գիտեք որն է կարեւորը։ Բովանդակությունը իր հերթին իհարկե կարեւոր է, բայց այստեղ գաղափարական խնդիր կա։ Եթե դուք ծանոթանաք Հայաստանի Հանրապետության Սահմանադրությանը, որ ընդունվել է 1995 թվականին, մենք ինչ ենք ուզում՝ ազատ ժողովրդավարական երկիր լիներ, որտեղ իշխանությունը պատկանում է ժողովրդին, ժողովուրդը ընտրելու, ընտրվելու, այսինքն մենք ժողովրդավարական ճանապարհով դեպի առաջ գնալու սկզբունքները ունեցող մարդիկ ենք եւ երկիր ենք։ Հիմա դա իրականություն դարձնելու ձևերից մեկը Եվրոպական միության անդամակցությունն է։ Սա ուղղակի ձև չի, սա մեր գաղափարական, մեր փիլիսոփայությունն է։ Եվ այն ընկալումները, որ կան դրա հետ կապված, տարբեր գնահատականներ, այդ թվում նաև վախ առաջացնելու միտումներով պայմանավորված, մենք տեսել ենք, լսել ենք այդ ելույթները, այդ թվում նաև խորհրդարանում քննարկումների ժամանակ, բայց դրանք չունեն ընդհանուր ոչինչ այն ամեն ինչի հետ, ինչի հետ մենք որ ձգտում ենք։ Այսինքն լինել ժողովրդավարական Եվրոպական միության անդամ։ Չեմ կարծում, որ Հայաստանում գտնեք մարդ, որը հակառակվի այս տեսակետին։ Եվ պատահական չի, որ 50 հազար մարդ ստորագրել էր, որպեսզի խորհրդարանում այդ հարցը քննարկվեր, եւ կարող էր դա խորհրդարանում չքննարկվելու դեպքում հետագայում այլ ճակատագիր ունեներ, այսինքն 300 հազար մարդ պետք է ստորագրեր, որպեսզի համընդհանուր հանրաքվե անցկացվեր։ Բայց խորհրդարանում ներկայացվող քաղաքական մեծամասնությունը, որ այսօր ունի նաև պատասխանատվություն երկրի կառավարելու եւ առաջ տանելու, ինքը վերցրեց իր վրա այդ պատասխանատվությունը եւ ընդունեց օրենք։ Մեկնարկ։ Խոսքը մեկնարկի մասին է։ Երբ կավարտվի, ես չեմ կարող ասել եւ չեմ կարծում, որ այստեղ նստածներից կամ ընդհանրապես որևիցե մեկը կա, որ կարող է այդ հարցին պատասխանել։ Բայց որ մենք ունենք աջակցություն, կարիք, այդ թվում նաև Գերմանիայի Դաշնության, միանշանակ է, այդ թվում Եվրոպական միության տարբեր անդամների, միանշանակ է, այդ թվում նաև այսօր արդեն Եվրոպական միության անդամ կամ անդամության կարգավիճակ ունեցող երկրների փորձի, դա էլ է միանշանակ։ Մենք կուզենք, որ այդ ամեն ինչը շատ ավելի հեշտ լինի, առանց ցնցումների, առանց լրացուցիչ խնդիրների մեր պետության, մեր հասարակության համար։ Եվ կարող եմ այսօր արձանագրել, որ մեր Եվրոպական միության գործընկերների մոտ այդ ընկալումը կա։ Եվ ամենակարևորը, չկա պարտադրանք ոչ մի կողմից։ Կա ուղղակի ընկալում, հասկացվածություն, գործընկերություն։ Մենակ տեսեք, մենք խոսում ենք վիզաների ազատականացման մասին։ Շատերի մոտ երևի ցանկություն կա, որ հենց հիմա տան։ Բայց երբ որ սկսում ենք խորը ուսումնասիրել այդ գործընթացի մեջ, մենք հասկանում ենք, որ մենք, մեր համակարգը պետական այդ թվում նաև պատրաստ չեն դեռևս դրան։ Եվ հիմա մենք աշխատում ենք շատ սերտ Եվրոպական միության մեր գործընկերների հետ եւ այդտեղ վստահ եմ կլինի առաջընթաց, այդտեղ մենք ունենք անելիքներ տեխնիկական, այդ թվում նաև այդ անելիքները կանենք եւ դրանից հետո Եվրոպական միության մեր գործընկերների որոշումն է, թե ինչպես այդ գործընթացը զարգացում կունենա։ Շնորհակալություն։ Շանթ հեռուստաընկերություն, Տիգրան Հովակիմյան, հարցս ուղղում եմ Գերմանիայի նախագահին։ Պարոն նախագահ, վերջին տարիներին Գերմանիայի թե պետական, թե մասնավոր հատվածն ակտիվորեն քննարկում է Արևելքը Եվրոպային կապող նոր տրանսպորտային ուղիների զարգացման գաղափարը։ Դրանց թվում է նաև Միջին միջանցքի նախագիծը։ Կցանկանայինք իմանալ ձեր դիրքորոշումը այս տրանսպորտային ուղիներում Հարավային Կովկասի հնարավոր դերի մասին։ Այս համատեքստում Հայաստանի Հանրապետության կառավարության խաղաղության խաչմերուկ նախագիծը արդյոք հետաքրքրություն է ներկայացնում Գերմանիայի համար։ Ja, die Dinge hängen zusammen. Այո, այս ամեն ինչը, բոլոր գործոնները միմյանց հետ փոխկապակցված են։ Մենք պատվիրակություններով էլ խոսեցինք խաղաղության համաձայնագրի մասին, երբ որ դա այն վավերացվի, ստորագրվի եւ իրագործվի, այն կերաշխավորի մի կայուն իրավիճակ այս տարածաշրջանում, որը չի եղել տարիներ շարունակ։ Երբ որ խոսում ենք ենթակառուցվածքների զարգացման մասին, մեզ անհրաժեշտ է Internationale Investoren, միջազգային ներդրողներ, որոնք պատրաստ են ներդրումներ կատարել այդ ենթակառուցվածքների ստեղծման մեջ, եւ այստեղ փոխադարձ կապ կա, ինչքան մեծ է կայունությունը այս տարածաշրջանում, այնքան ավելի մեծ կլինի հավանականությունը այդպիսի ներդրողներ գտնելու։ Անկախ դրանից կարող եմ վստահեցնել, որ ոչ միայն մենք Գերմանիայում, այլ նաև ամբողջ Եվրոպան մեծ հետաքրքրություն ունի, որպեսզի Հայաստանը այս հավակնոտ ծրագիրը, Խաղաղության խաչմերուկ ծրագիրը հաջորդող տարիներին կարողանա զարգացնել, այն իրագործել, դրանով իսկ ստեղծվեն կոմունիկացիաներ, տրանսպորտային կապեր Եվրոպայի և Արևելյան Ասիայի միջև և կմերձենան այս ռեգիոնները, ճանապարհները կկարճանան և այս ամենը փոխադարձաբար կապված է և ամեն ինչ իհարկե կապված է խաղաղության համաձայնագրի հետ և նրա հնարավորինս շուտափույթ ստորագրման հետ։ Բարև ձեզ, Արմենպրես լրատվական գործակալություն, Դավիթ Մամյան։ Հարցս ուղղված է երկու նախագահներին էլ։ Դուք նշեցիք, որ բանակցությունների և քննարկումների ընթացքում տարբեր հարցեր եք քննարկել։ Խոսքս վերաբերում է տնտեսական բլոկին, հայ-գերմանական հարաբերություններին։ Ինչպես կգնահատեք ներկա մակարդակը տնտեսական ոլորտի զարգացվածության և ինչ հեռանկարներ կառանձնացնեք, որոնք կարող են ձեռնարկվել կողմերի կողմից, ավելի խորացնելու և ընդլայնելու տնտեսական համագործակցությունը, մասնավորապես, օրինակ, էներգետիկ ոլորտում։ Շնորհակալություն։ Չէր կարող առանց այդ հարցի մեր քննարկումներում այդ հարցը տեղ չգտնել, որովհետև իրականում, երբ որ նայում ենք պարզապես թվերին, Եվրոպական միության երկրներից առաջինն է Գերմանիայի հետ մեր տնտեսական ապրանքաշրջանառությունը արտաքին։ Եվ իրոք քննարկումների ժամանակ առանձնահատուկ դեր ունի հենց էներգետիկան և հատկապես նաև կանաչ էներգիայի զարգացման հեռանկարները։ Մենք դրա մասին մի բավականին այսպես մանրամասն քննարկումներ արեցինք, առավել ևս հաշվի առնելով այն հանգամանքը, որ գերմանական KfW ֆինանսական կազմակերպության հետ հիմա քննարկվում է դեպի, ավելի շուտ այդ ծրագիրը արդեն կա, դեպի Վրաստան նոր հոսքագծի կառուցման աշխատանքներում իրենք են ֆինանսավորում այդ աշխատանքները ավարտելու մասին։ Բայց ավելի լայն, այսպես, գաղափար ենք մենք քննարկել, խոսքը վերաբերում է ընդհանրապես այս տարածաշրջանից դեպի Եվրամիություն էլեկտրոէներգիայի արտահանման հնարավորությունները։ Գիտեք, այդ Սևծովյան, Անդրծովյան կաբելի մասին, էլեկտրական մալուխի մասին, և քննարկումների ժամանակ մեր այդ հարցն էլ օրակարգում այսպես դրվեց, և կարծում եմ հետագայում նաև Գերմանիայի Դաշնության օգնության շնորհիվ, Եվրոպական միության մեր գործընկերների նաև աջակցության շնորհիվ մենք կարող ենք մաս դառնալ, որովհետև այսօր արդեն Հայաստանի էներգո հաշվեկշռում կանաչ էներգիայի տեսակարար կշիռը մոտավորապես 40%, եթե ոչ ավել։ Եթե մենք հիդրոն հաշվում ենք, ատոմակայանը հաշվում ենք, արևային էլ հաշվում ենք, նույնիսկ մի քիչ ավելի կարելի ասել։ Եվ գնալով այդ տեսակարար կշիռը ավելանալու և ասեմ ձեզ, որ մենք նաև ավելցուկ էլեկտրոէներգիա ենք ունենալու և դա կարիք ունենք արտահանել։ Ինչ վերաբերում է այլ բնագավառներին, հիմնական մեր ցանկությունը նաև ես կարծում եմ առաջիկա միջկառավարական քննարկման առարկա կլինի, այս բարձր տեխնոլոգիական բնագավառում համագործակցության մասին է խոսքը։ Քանի որ ինքը Եվրոպական միությունն է նաև վերանայում իր մոտեցումները իր տնտեսության զարգացման նաև առումով, այդ թվում նաև Գերմանիայի Դաշնությունը։ Մենք կարող ենք օգտվել այդ նոր հնարավորություններից և օգտագործել մեր հզորությունները, մեր հնարավորությունները, այդ թվում նաև բարձր տեխնոլոգիական բնագավառում գերմանական դաշնության գործընկերների հետ համագործակցելու առումով։ Այսքան։ Վերականգնվող էներգակիրների ստեղծումը, զարգացումը ոչ միայն կլիմայի փոփոխությունների առումով է շատ կարևոր է, բայց նաև հեղուկ, ուրեմն, վառելիքից ազատվելու, կախվածություններից փոքրացնելու առումով Հայաստանի համար շատ կարևոր է և մենք տեսնում ենք, որ Հայաստանում արդեն այդ փոփոխությունը վաղուց սկսվել է և KfW գերմանական բանկը այս ոլորտում գործունեություն է ծավալում, բայց եթե մեկ քայլ առաջ ենք մտածում, ոչ միայն քամու և արևի էներգետիկան է, այլ նաև ջրածնի էներգիան և ռեգեներատիվ, ուրեմն, էներգակիրները կստեղծվեն շատ տարբեր տարածաշրջաններում, այն նաև Հայաստանից մի փոքր հեռու գտնվող տարածաշրջանում, Ղազախստան, որտեղ բավականին հավակնոտ ծրագրեր են իրականացվում։ Մնում է այն մարտահրավերը, որ վերականգնվող էներգակիրների արտադրությունը նաև կարող է և պետք է փոխադրվի լուն հարություններ դեպի Եվրոպա, և այս առումով մենք շնորհակալ ենք, որ էլեկտրաէներգետիկ ենթակառուցվածքների և տրանսպորտային ենթակառուցվածքների ստեղծման համար, այդ թվում նաև վերականգնող էներգակիրների փոխադրման համար այդպիսի կոմունիկացիաների անհրաժեշտությունը կլինի, և եթե Հայաստանը ի վիճակի է, իրեն տեսնում է, որ կարող է այդպիսի ենթակառուցվածքներ ստեղծել, դա մենք շատ ողջունում ենք։ Շնորհակալություն։ Danke. Danke.